Նել մեծերի այդ հրահանգը կատարվում է գլուխը եթե ըստ կոռուպցիայի դեմ պայքարը թե դատական համակարգում թե որևէ այլ համակարգում գործադիր իշխանություն լինի ինքնավար մարմիններ լինեն դատախազություն լինի քննչական մարմիններ ոստիկանություն յուրաքանչյուր ոլորտում կոռուպցիա բնականաբար կարող է լինել եւ ամենակարևորը դա այն է որ պայքարը լինի այնպիսի առաջին որ չլինեն հիմքեր կոռուպցիա եւ երկրորդը եթե այնուամենայնիվ կոռուպցիոն դեպքեր լինեն ապա նրանք պետք է անպայման բացահայտվեն եւ դրանք եւ քայլերը որ ձեռնարկում են ներկայիս սկսած ապօրինի հարստացումից սկսած կանխիկ շրջանառությունը որոշակի կատեգորիայի պաշտոնատար անձանց համար սահմանափակելուց եւ արգելելուց վերջացած այն հոգոցություններով վերջերս ներկայացված Արփին Եղվանեսյան ազգային ժողովում սրանք կոչված են կանխարգելիչ գործողություններ։ Անշուշտ նրանք պարունակում են նաեւ որոշակի սանկցիաներ։ Ինչ վերաբերում է ավելի գլոբալ աշխատանքին, դատական համակարգի հետ կապված, ես կարծում եմ, որ այստեղ բազում են խնդիրները։ Նրանք չի կարելի շատ պարզունակ գնահատել զուտ կոռուպցիա տեսանկյունից, խնդիրներ կան արդյունավետության, խնդիրներ կան արհեստավորության, խնդիրներ կան ժամանակատարության, դատական համակարգի պրոցեսի մատչելիության, իրավականության հետ կապված, այսինքն խնդիրը շատ ավելի բազմազան է եւ պարզունակ զուտ կոռուպցիա տեսանկյունից այն ներկայացնել է, կարծում եմ, ճիշտ չէ։ Երբ քաղաքացին կհավատա, երբ կհավատա։ Մեր խնդիրն է անել ամեն ինչ, որ դարձնի Bon, how